Դեկտեմբերի 18-ը միգրանտների միջազգային օրն է։ Միացյալ ազգերի կազմակերպությունն ամեն տարի կոչ է անում հարգել միգրանտների եւ նրանց ընտանիքի անդամների իրավունքները։ Կազմակերպության առաջին դեմքերը հաճախ ընդգծում են այն միտքը, թե համաշխարհային տնտեսության առաջմղիչ ուժերից մեկը միգրացիան է։ Բնական է, որ նոր միջավայրում իրենց տեղը գտնելու համար միգրանտները պետք է ավելի աշխատասեր, ավելի դիմացկուն ու համբերատար լինեն, եւ տնտեսության համար ամենակարևորը՝ պետք է ավելի քիչ վարձատրվեն, համբերատար լինեն նույնիսկ ընդգծված Батазакам верабер мунки хандеп. Скажите, много работы у вас? Нет, нормально. Нормально? Да, конечно. Когда сделаете дорогу-то? Что? Дорогу, что? Когда отремонтируете? Да это чуть-чуть русский разговаривает. Чуть-чуть разговаривает. Нормально, здесь все нормально. Մյուս կողմից կան միգրանտների խմբեր, որոնք սադրում են իրենց հյուրընկալող հասարակությանը, ինչ-ինչ հանգամանքների ազդեցությամբ համոզված, որ իրենք անպատժելի են։ Բնական է, որ քուլիգանական պահվածքը պետք է պատասխան բռնության ալիք ծնի, մանավանդ որ չձուլվող միգրանտները որոշակի քանակից հետո սկսում են սպառնալ գոյություն ունեցող օրենքին եւ ավանդույթին, սակայն մարդկության փորձը հուշում է, որ չձուլվող միգրանտներ չեն լինում, նույնիսկ ամենից վայրենիները մի քանի սերունդ հետո անհետանում են։ Nasıl? Nasıl? Հայ ժողովրդին միգրացիա ասվածը ծանոթ է շատ վաղուց, բայց ծանոթ է արտագաղթ անվամբ։ Պանդուխտի մասին երկերն ու բանաստեղծությունները հայկական մշակույթի անբաժանելի մասն են։ Գիշեն անուշ կունչունի, ես մի մարան դադենգա չոլերա։ Նոր ժամանակների մշակույթում եւս շարունակվում է այն ընկալումը, որ գնում են գլխավորապես ամենալավերը, այսինքն եթե չես հեռանում, ուրեմն լավագույնը չես։ Լավագույն տղերքը հեռանում են օտարապերում բախտը որոնում։ Սիրելի կանայք թողնում գնում են, ուրիշների մեջ են մեզ փնտրում։ Արտագաղթն այսօր Հայաստանին սպառնացող ամենից լուրջ վտանգներից մեկն է, եւ եթե Հայաստանից հեռանալու պարագայում հասարակական գիտակցության մեջ թվացյալ պարզ է, թե ինչ կարող են շահել հեռացողները՝ բարեկեցիկ կյանք, արդարություն, արկածներ, պահպանելով այն, ինչ ունեն՝ տունը, ընտանիքը, ընկերներին, Հայաստանում մնացած ամեն ինչ, ինչի իհարկե լավ մտածված ծուտ է, որովհետեւ իրականում ոչինչ էլ չի մնում, ապա ոչ մի կերպ մշակութաբանական մակարդակում չի հիմնավորվում, թե ինչ է շահում Հայաստանում մնացողը, իսկ շահում է մեծ աշխով իր ինքնությունը, չի կորցնում այն, ինչ ունի։ Հետևաբար, գուցե ճիշտ կլինի մեր երկրում առանձին նշել Հայաստանում մնացողի ոչ միջազգային, խիստ տեղական օրը։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։